Լրատվական ռադիոն ներկայացնում է ցանկացած փաստաթուղթ, որը ստորագրվելու է, միայն նրա համար չի, որ այսօր մի հատ թուղթ ստորագրեցի։ Ես ցանկանում եմ, որ մենք սցենարները երկարատև նայենք։ Ես չեմ կարողանում ընկալել, որ օրինակ ասենք միայն ինձանով կավարտվի Հայաստանի Հանրապետության պատմությունը, դա եկեք ես իմ բաժին ժամանակ ցած մի կերպ ինչ-որ մի բանի հասնեմ, դրանից հետո գնեմ։ Ես ցանկանում եմ, որ իմ երեխան էլ այդպես ապրի, հետո թորները, հետո կորները, հետո ծորները, այսպես շարունակ գնա այդ հարատևությունը, ես եթե այդ հարատևությունը այդպես ի լուծում պետք է միգուցե լինի, որը հաջորդ մի քանի սերներին մենք իրավիճակի մեջ չդնենք, որտեղ իրենք ստիպված են նույնով անցնելու։ Այդ համար այդ լուծումը պետք է այնպիսի իրավիճակ լինի, որտեղ ինքս կարողանամ նայելով գնահատեմ, ասեմ, բայց ի՞նչ է, որ այսպիսի վարքագծով միգուցե երկու սերունդ հետո ենք խնդիր ունենալ։ Մենք պետք է սովորենք, որ պետք է այստեղ ապրել, մենք պետք է սովորենք, որ ոչ թե որտեղ հաց ընդեղ կաց, այ որտեղ դու կենում ես, այնտեղ էլ հաց ես ստեղծում։ Այնց որ դառնանք այդ երկիրը, որտեղ այստեղ կլինի ոչ թե 2.8 կամ չգիտեմ 3 միլիոն բնակչություն, այ կլինի այստեղ ամբողջ հայությունը 10 միլիոնով, հա։ Երբ որ այստեղ մենք ամեն մի, ասում են հայերը քարից հաց սարքող են ամեն մի միլիմետր հողից, որի վրա մեր կանգնած ենք, մեր զինվորն էլ ապահում անվտանգությունը, մենք ստեղծում ենք իշխոր մի բան, հզորանում ենք Հայաստան, մենք դառնում ենք աշխարհում, ասեցի, այդ նույնն է Հայաստանը պետքա սկսենք կերտելը։ Դրա համար արդյոք մենք պետքա, չգիտեմ, շուտ զիջումների գնանք, որ ինչ չի տվում, թե դա դենց է, եւ կան օրինակներ աշխարհում, որտեղ ուրիշները որևէ զիջումների չգնալով կարողանում են իրենց խնդիրները առաջ տանել, այնպես որ պետք չի մտահոգվել այսօր կամ շուտ շտապողականության մեջ ընկնել։ Բանակցենք, ես միշտ առաջնորդվում եմ հատկապես բանակցությունների դաշտում, ինքս լինելով նաեւ դրա մասնագետը եւ դասավանդողը, հետեւյալ մի խոսքով, որը Քենեդիի խոսքներ, մեկ անգամ չեմ, որ կրկնել եմ դա, իր ինագուրացիայի ժամանակ երթևնակալության 1961 թվականին, որ ինքը Ամերիկայի մասին էր ասել, բայց ինձ թվում է շատ նաև սիրուն է մեր համար դա հնչում է, որ Աստված այնպես չանի, որ մենք բանակցենք վախից, և Աստված այնպես անի, որ մենք երբեք չվախենանք բանակցելուց։ Եկեք չվախենանք բանակցելուց, բայց հասկանանք ինչ ենք բանակցում, որտեղ են մեր շահերը, եւ ունենք մենք գնում, եւ ոնց ենք դրան հասնում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։